Բարի օր սիրելի Աստծո ժողովուրդ, ինչպե՞ս ենք։ Փառք Հիսուսին, լավ ենք, շատ լավ, փառք Տիրոջը։ Քանի մարդ է պատրաստ լսելու Աստծո խոսքը։ Շատ լավ։ Գիտես, ես քեզ ուզում եմ հենց սկզբից ասել, դու այստեղից տանելու ես այնպիսի արժեքավոր դաս, որ թե քանի տարեկան էլ որ հիմա դու կաս, դու սա կլսես առաջին անգամ։ Այո։ Ես միշտ ասում եմ, մենք բոլորս ունեցել ենք ծնողներ եւ ունենք էլ մենք բոլորս կրթվել ենք, սովորել ենք եւ ամեն մեկը մեր կյանքում իր ներդրումն է արել, բայց այն բաները, որը սովորում ենք Աստծո տնից, կա մի ազնիվ մարդ, որ կասի, դա չենք սովորել ոչ մի տեղից։ Գիտեք ինչու, որովհետեւ Աստծո բաները Աստծուց են սովորում։ Ամեն։ Փառք Տիրոջ, եկեք տեղավորվենք։ Ուզում եմ հիշեցնել ձեզ, որ նախորդ ծառայությանը մենք խոսեցինք Հովսեփի մասին, բայց Պենտեկոստեից հետո, որը քարոզաշարք էր եւ կրում էր իր մեջ 3 պատգամներ վերաբերող Պենտեկոստեին, ուզում եմ իմանաք, որ անցյալ շաբաթվանից սկսված, այսինքն անցյալ կիրակից սկսված, այս կիրակի եւ հաջորդն ներառյալ նոր քարոզաշարք է սկսվել Հին ուխտի նահապետները։ Մենք խոսեցինք Հովսեփի մասին եւ ես ուզում եմ, որ դու իմանաս, ինչպես Հակոբը, Աբրահամը, Իսահակը, սրանք այն հավատքի մարդիկ են եղել, հրեա ազգի այն ներկայացուցիչներն են եղել, որոնք համարվում են նահապետներ, գիտես այդ մասին։ Դու լսել ես երբևիցե այսպիսի բառ Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստված։ Չի ասում Դավիթի, Դանիելի, Հոբի, Մյուսի, զգում ես երեքի վրա կանգ առը։ Այո, որովհետև սրանք հրեական պատմության մեջ այն մարդիկ են, որոնք ունեցել են հիմնադրման մեջ, հրեական պատմության հիմնադրման մեջ մեծ դեր են խաղացել։ Ուզում եմ, որ այսօրվա պատգամի վերնագիրը նայես։ Ես վստահ եմ այսօր այստեղ տերը յուրաքանչյուրի, չեմ ասում մեկի հետ է խոսալու, յուրաքանչյուրի հետ է խոսալու։ Երբեմն դժվարին ճանապարհները տանում են մեզ ուր Սա հավատք է պետք հավատալու համար, երբեմն քարքարոտ, ավելացնեմ, դժվարին ճանապարհները մեր կյանքի կարող են տանել լավագույն ավարտներին, կամ մարդ, որ հավատում է սրան։ Շատ լավ։ Դու հավատում ես, որ դու եթե ընկել ես փորձության մեջ, էդի վերջում լավ է ավարտվելու։ Հա, բախ ես նեղվում, որ ընկել ես։ Լավ հարցեր, տենց հարց կեզ մենակ հրյան կտա, բա որ ուրախացել ես, որ փորձությունները լավ բաներ են, տանելու են լավ ավարտի, բայց որ փորձությունները գալիս են, ես խի հեռախոսը տա տենց կարմրում է, զանգը զանգի վերեն, մի հատ սրան զանգի, մի հատ նրան զանգի, մի հատ թողես, հա, լսեք, եթե հարց եմ ուզում տան, կամ մարդ, որ ինքը հավատում է, որ ինքը Աստծուն է պատկանում, ես կխնդրեմ այդ մարդիկ բարձրացնեն իրենց ձեռքերը, եթե դու ասացիր, որտեվ Տերը ամեն ինչ հիմա տեսնում է, եթե ասացիր, որ դու պատկանում ես Աստծուն, այդ նշանակում է դու շատ լուրջ հայտարարություն արեցիր հիմա հոգևոր աշխարհին, նշանակում է քո հետ կատարված ամեն բաները կլինի դրական թե բացասական, դրա հետևում Աստծո ստորագրությունն է։ Սրան հավատում ես? Աստծո ստորագրությունն է։ Դրա համար երբ որ գալիս են նեղություններ, այս վերնագիրը պահի, մի տեղ տար պահի։ Մեկը մի հատ վատ բանա քեզ գրում, տնաշեն արխիվներիդ մեջ 30 տարի պահում ես, հետո դրան տենում ես, ասում ես, էսի պահել էի աշկդ մտցնեմ։ Մի մտցրու իր աշկը, դա այսօր գնատուն մաքրի, բայց էսի տարետ արխիվների մեջ պահի, որ երբեմն դժվարին ճանապարհները տանում են մեզ լավագույն ավարտների։ Ես ուզում եմ այսօր սա ապացուցեմ, կարող եմ։ Դու պատրաստ ես։ Շատ լավ։ Ուզում եմ նայենք, որ ասեցի, չէ, հրեական հավատքը կառուցված է Աբրահամի սրանից առաջ։ Լավ, ուրեմն, մի րոպե, չսկսենք սա, նոր ասացի, մեկ անգամ եւս եմ ուզում, որովհետեւ մարդիկ ավելացան, եկան դրա համար ուզում եմ որ լսեք, որ հրեական հավատքը կառուցված է Աբրահամի, Հակոբի, Իսահակի վրա։ Հրեական հավատքը կառուցված է եւ Հակոբ, Աբրահամ, Իսահակ, Հովսեփ, Դանիել, սրանք մարդիկ են, որ հրեական պատմության մեջ ունեցել են իրենց լուրջ դերը։ Բայց թույլ տվեք առաջ անցնեմ ասելու, կամ պահեր, երբ կյանքը մարդուն ոտքից գցում է, եւ դա պատահում է այսպես, երբ քեզ դավաճանում են, երբ քեզ մատնում են, երբ քեզ զպարտում են, անտեղի տեղը մեղադրանքներ են քո նկատմամբ ասում, երբ քեզ թողնում են, երբ քեզ հարվածում են,
Դրանք իրավիճակներ են, որ մեր կյանքում մի հատ բանը, որ առաջի հերթին ծնում են մեր ներսում, դու ասում ես, «Էս վերջն է»։ Որովհետև նկատում ես, որ մի ծրագիրդ մյուսի հետևից փլուզվում է։ Մի ծրագիրդ մյուսի հետևից փլուզվում է, եւ դու ասում ես, «Ին Կիրակի մի հատ հավաքույթ լսեցինք, ասեց, երբեմն դժվար ճանապարհները տանում են լավագույն ավարտների, մեր տանը կարեկարից է քանդվում։ Մեր տանը մեկը մեկի հետևից է խնդրեմը քանդվում։ Ես քեզ ուզում եմ ապացուցել, որ դրա հետևում կանգնած է Աստված։ Բայց այս դժվարությունները ոնց հատանելու լավագույն ավարտին, սա շատ մեծ ուշադրություն է ուզում, որ մենք կարողանանք հասկանանք, լավ։ Ուրեմն իրականում սա մեզ թվում է, որ սա վերջն է, որովհետև դրանք բոլորը անսպասելի բաներ էին, որ կատարվեցին քեզ հետ, բայց արի ուտես այդ բոլոր խոչընդոտների ու այդ բոլոր քարքարոտ ճանապարհները, դրանք կազմում են մեր հաղթանակի կարևոր մասը։ Քանի մարդ անցյալ կիրակի ներկա էր այստեղ, Հովսեփի պատգամին, բոլորը դեք ներկա։ Բոլորը դեք, համարյա 90%-ը ներկա եղել։ Լավ, տեսակ Հովսեփի կյանքի ճանապարհը, երիտասարդ 17 տարեկան տղայի հետ ինչպես վերաբերվեցին հարազատ եղբայրները, ես միշտ ասում եմ, եթե քեզ քո հարևանը նեղացնի կամ ձեր խնամին նեղացնի, դու խնամուն տեղը դնելու ձև գիտես, մշակել ես դա արդեն, մշակել ես, բայց երբ որ քո տան անդամն է քեզ ցավացնում, դա մեծ խնդրեմ է։ Այդ դավաճանությանը մենք երբեմն չենք դիմանում, այդ ցավին հարվածին, այդ խնդրին մենք երբեմն չենք դիմանում, երբ որ տնից է գալի հալածանքը, կամ մարդ որ կասի, այո, դա բարդ հալածանք է, այո։ Ինչ ես այսօր լսելու ես պատգամի մեջ, գիտես ինչ ես լսելու, այսօրվա պատգամի մեջ լսելու ես, ինչպես զերծ մնալ, հեռու մնալ, կործանարար հարաբերություններից, ինչպես ապրել սիրո եւ ներման մեջ։ Սա քեզ հետաքրքիր թեմա է, հետաքրքիր է։ Տեսնելու ես ինչպես անեծքը մարդու կյանքում, որը հնարավոր է նաեւ քո կյանքում էլ արկա է, Աստված կարող է փոխել օրհնության։ Հավատում ես դրան, ես խնդրում եմ, որ դու հավատաս։ Հավատա։ Խոսելու ենք այն մասին, որ երբեմն մեզ ցավացնող ու մեզ հարվածող մարդիկ հետագայում ապրում են ավելի վատ կյանք քան դու։ Էդի նկատել եք։ Նկատել եք, լավ։ Խոսելու ենք այն մասին, որ եթե դու անցնում ես դժվար ժամանակներով եւ դա համարում ես քո կյանքի անապատը եւ դու ուզում ես հասկանալ ինչու եմ ես սրանով անցնում։ Ասեք, որ սա ես անցյալ կիրակի էլ ասացի, գուբը դա ինչ է։ Սա առարկա է, սրան ասում են ինչ է, բայց այն, որ պատմությունը քո գլխին բերում են, դու ասում ես ինչու։ Մենք այդ ինչուի մասին ենք խոսում, ինչու սա տեղի ունեցավ ինձ հետ, այո։ Քանի մարդ է պատրաստ ինձ հետ, մի քանի վայրկյան հետո շարժվում ենք դեպի ծննդոց գիրք, բացում ենք բոլորս մեր գրքերը, եթե գիրք չունես, ուզում եմ, որ քո ուշադրությունը լինի էկրանի վրա, եւ մենք մտնում ենք ծննդոց գիրք, մուտք ենք գործում ծննդոց գիրք, եւ այսօր գիտես, եթե անցյալ անգամ ամբողջ պատգամը նվիրված էր Հովսեփին, այսօր այդ պատգամի մեջ մեծ դեր է խաղալու Հակոբը։ Սիրելի հայրեր, հաջորդ կիրակի մենք չենք մոռացել հայրերի տոնն է եւ մենք անպայման նշելու ենք ձեր տոնը, չենք թողի մայրերը գերազանցություն վերցնեն հայրերի վրա։ Եվ ես ուզում եմ, որ դու նկատես թե անցյալ կիրակի եւ թե այս կիրակի ես անպայման խոսել եմ, խոսելու եմ եւ մի հատ էլ կխոսեմ մյուս կիրակի հայրերի մասին։ Ես անցյալ կիրակի ասացի, երբ Հովսեփին մատնեցին, Հակոբի սիրտը ծերացավ։ Հակոբը ծերացավ, երբ իր որդու հետ էս բանն եղավ, բայց այսօր Հակոբ նահապետից մի հատ արժեքավոր դաս ենք սովորելու, որ վերցնես դու, որ այն փոխանցես որդիներիդ։ Դա կլինի հայր, դա կլինի մայր, կապ չունի, դա կլինի որդի, որ այստեղ է, այսօր մի հատ արժեքավոր դաս ունենք բոլորս Հակոբ նահապետից ստանալու։ Եվ այսպեսով գնացինք ծննդոց 42, 1-ից 13 հատվածը կարդանք, հետո նրանից հետո կասեմ ինչ ենք անելու։ Եվ այսպեսով ծննդոց 42, 1-ից 13 համարներն ենք կարդում եւ ուզում եմ կրկին անգամ հիշեցնել ձեզ, որ այսօրվա մեր պատգամի վերնագիրն է. երբեմն քարքարոտ ճանապարհները տանում են լավագույն ավարտների։ Եվ այսպեսով սկսում ենք ծննդոց 42-ից 1-ից 13 հատվածը։ Եվ Հակոբը տեսավ, խնդրում եմ շատ ուշադիր կարդաս։ Եվ Հակոբը տեսավ, որ Եգիպտոսում պաշար կա, եւ Հակոբն ասեց իր որդիներին.
Ինչ եք իրար մտիկ տալիս։ Եվ ասաց. ահա լսել եմ, որ Եգիպտոսումը պաշար կա։ Այնտեղի չեք եւ այնտեղից մեզ համար ծախու առեք, որ ողջ մնաք չմեռնեք։ Հաջորդը։ Եվ Հովսեփը 10 եղբայրները իջան Եգիպտոսից ցորեն ծախու առնելու, բայց Հակոբը Հովսեփի եղբայր Բենյամինին նրա եղբայրների հետ չուղարկեց Եգիպտոս, որովհետև ասաց, որ միգուցե այս երախոս էլ փորձանք պատահի։ Ես մի հատ ստեղ բան եմ ուզում նկատել։ Մի քիչ Հակոբը շեշտեր դրել երեխեքի վրա։ Նկատեք ինքը սիրում էր շատ Հովսեփին եւ սիրում էր Բենյամինին, գիտեք ինչու, որովհետեւ իր սիրած կնոջից էին։ Խեղճլիա։ Այն 10 մնացածից է։ Մի խոսքով Բենյամինին չեր տալի, մտքում ուներ, որ այն մեկ արդեն մեռե գնացել է, բայց ես մեկին մի բան չպատահի, դուք այդ 10-ը գնացեք։ Եվ Իսրայելի որդիները եկան, Իսրայել դա Հակոբն է։ Եվ Հակոբի որդիները եկան այնտեղ գնացողների հետ պաշար ծախու առնելու, Եգիպտոսն եկելի միջայլոց, որովհետև Քանանի երկրում սով կար։ Եվ Հովսեփը այն երկրի իշխանն էր, կլինի ինձ հետ միասին ասես իշխան։ Եվ ինքը երկրի բոլոր ժողովրդի պաշար էր ծախում։ Հովսեփի եղբայրները եկան եւ իրանց երեսները մինչև գետին խոնարհություն արեցին նրան։ Եվ հենց որ Հովսեփը իր եղբայրերին տեսավ, ճանաչեց նրանց, բայց նրանք չճանաչեցին եւ նրանց հետ խստությամբ խոսեց եւ ասաց նրանց. որտեղից եք եկել։ Եվ նրանք ասացին. Քանանի երկրից ենք եկել, կերակուր առնելու համար։ Եվ Հովսեփը իր եղբայրներին ճանաչեց, նայեք նորից է գրում, բայց նրանք չճանաչեցին նրան։ Ուզում եմ ստեղ մի հատ կանգ առնենք, ես նախորդ ծառայությանն ասեցի ինչու սա տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ այն պատճառով, որ Հովսեփը, ով մատնվել եւ վաճառվել էր հարազատ եղբայրերի կողմից, տարիներ անց դառավ կառավարիչ, ոմն մեկը, ում ստրուկի պես ծախեցին, ով ընկավ մի հատ էլի Եգիպտոս ընդեղել ընկավ բանտը, նազիր վեզիր դառավ, հա, ծառա դառավ։ Բայց հիմա ես նայում եմ Հովսեփին կառավարիչ, եղբայրները չեն ճանաչում Հովսեփին, Հովսեփը ճանաչում է եղբայրներին։ Ինչու՞, որովհետև ասացինք, որ եղբայրները մնացել էին ցածր։ Ովքեր էին նրա եղբայրները, չոբաններ։ Վիրավորական խոսք չի։ Գառ էին պահում տղերքը, մենք գառ պահողներին չենք ասում չոբան։ Գառնարած, լավ, կուլտուրական ասենք։ Գառնարած տղերք էին, ոնց գառնարած մնացել էին, գառան կտուտորները վրեկները, գառան հոտը վրեկները, այտենց են մնացել են։ Ես մի քիչ առաջ ասեցի այս պատգամի մեջ քեզ սպասում է հետևյալը, որ նրանք ովքեր քեզ չարչարել են, նրանք կարող է ավելի ծանր ու ցածր վիճակում հետագայում հայտնվեն քան դու։ Էսի տեսանք Հովսեփին, բայց Հովսեփը ճանաչեց։ Հիշում եմ մի քարոզիչ ասեց. ես բոլոր քարոզողներին դեմ եմ, որ ասում են, որ Հովսեփին եղբայրները չճանաչեցին, բայց քսված էր։ Ես կարծում եմ, էսի յուրահատուկ հայտնություն էր, որ ոչ մեկը չենք մտածել։ Եգիպտոսում տղամարդկանց հիշում եք, սուրմայ էին քսում, ասաց գլխին բան կար։ Էդ էլ մի հատ կինո է ինձ հիշացնում, Հարսնացիոն Հյուսիսից, գլխին բան կար, չճանաչեցին։ Դե Հովսեփի գլխին բան ա եղել, աշկերն էսի պաշտպանում այդ եղբայրներին եւ նեղված է Հովսեփից։ Այդպես բան չկար։ Ես նախանցյալ Կիրակի ձայնից գոնե կճանաչեին, ձայնը չի փոխվում։ Ես նախանցյալ Կիրակի այստեղ ձեր սուպերմարկետներից մեկում առևտուր էի անում, հանկարծ սուպերմարկետից մի այդ բաժնից մի կին դուրս եկավ եւ ասաց. ես ձեզ ճանաչում եմ։ Ասացի որտեղից եք ճանաչում, ես ձեզ չեմ ճանաչում։ Ասաց ձեզ ձեր ձայնից ճանաչեցի, ձեզ YouTube-ում եմ լսում։ Ուզում եմ ասեմ, այդ կինը ինձ ճանաչեց իմ ձայնից, եւ երբ որ ես շրջվեցի, հետևիցս ասեց հետեւյալը. շարունակեք անել այն գործը, որ անում եք, դուք բարի գործ եք անում, Փառք Հիսուսին։ Վստահ եմ, որ հիմա ինքը լսելու է։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, այդ կինը ճանաչեց ինձ։ Եղբայրներ 17 տարի ապրել է այդ տղան ձեր հետ։ Ոչ մի բանից չճանաչեցիք, կարող է Հովսեփի այս մասում խալ կար, այդ խալն էլ չտեսաք։ Ասում է գլխին բան կար, չճանաչեցին։ Լավ, գնանք առաջ, քեզ լավ բաները դեռ հələ այնքան լավ բաներ արժևում սպասում։ Եվ Հովսեփը հիշեց այն երազները, որ նրանց վրա տեսել էր եւ ասաց նրանց. դուք լրտեսեք։ Վիրավորվեցին եղբայրներս, ինչ ասում։ Եկել եք, որ մեր երկրի բացերը տեսնեք։ Եվ սրանք ասացին նրան. վայ, ոչ, տեր, ում ես ասում տեր։ Սրանք մի քանի տարի առաջ դու վաճառել ես։ Փոսնես գցած մեզ տեր, ասում ոչ, տեր։ Վայ, քո ծառաները եկել են ընդամենը կերակուր առնելու, իսկ շառա։
դուք լրտես եք, ինա դու ես ասում Հովսեփը, իշի շառա, գնացինք առաջ։ Եվ մենք ամենքս մեկ մարդի որդիներ ենք, մենք սաղս աղբերներ ենք։ Հովսեփին է ծանոթացնում իրանց, Հովսեփն արդեն 20 րոպե առաջ ջոկել է ովքեր են սրանք։ Մենք ուղիղ ենք, ծառաները լրտես չեն։ Եվ նա ասաց նրանց. ոչ, եկել եք երկրի նայնորից ապնդում, եկել եք երկրի բարկացնումը, եկել եք երկրի բացությունը, բացերը տեսնելու։ Եվ խնդրում եմ այստեղ, եւ նրանք ասացին. մենք 12 ծառաներդ Քանանի երկրում մեկ 12 դուք տասով եք եկե։ Տասով եք եկե։ Մենք 12 ծառաներդ Քանանի երկրում մեկ մարդի որդիներ ենք, եղբայրներ։ Եվ ահակրծերը այսօր մեր հոր մոտ է, այն մեկը չկա, որ դու ես։ Քեզ թաղել ենք արդեն։ Հələ 17 տարեկան էիր։ Զգացիք ինչ ասեցի։ Ժամանակ տվեց Հովսեփը, բարկացրեց, մի բան արեց, որ աղբերներն ասեին, հա, այս ծանոթ ձայնա եւ այլն։ Եվ նրանք, չէ, մենք լրտես չենք եւ այլն, մենք մի մարդու որդիներ ենք, մենք եղբայրներ ենք, մենք 12 ծառաներդ ու տեղում 10 հոգի էին։ Շատ լավ, ես ուզում եմ ստեղ մի բան ասեմ։ Այս համարում Ծննդոց 42:13-ում կատարվեց Հովսեփի երազը, որ տարիներ առաջ տղան տեսա, որ 12 աստղերը եւ լուսինը խոնարհվել են եւ ասեց. «Եղբայրներ, ես երազ եմ տեսել, դուք ոնց է խոնարհվելու եք իմ դեմ»։ Հայ խոնարհվելու են քո դեմ։ Հեսա չաբաջաղ ենք տնաս ոնց են խոնարհվելու։ Եվ աղբերները ասեցին, ես գիտեք ինձ հարցնում են մարդիկ, դուք Հովսեփին կատարյալ անձ եք ներկայացնում։ Դա այդպես է։ Ոչ, ես ասել եմ նա կատարյալ է։ Ես ուզում եմ Հովսեփի թերությունը տնաս, խես պատճառով ընկավ լոպաս տղայր։ Դուք լոպաս տղա տեսել եք, լոպաս մարդ գլուխը գովա։ Ապե։ Տեսել եք այդպես մարդ։ Չունի, բայց միլիոնատերի տեղ իրան տալիս է։ Չի հասկանում սաղ ջոգած անգեր։ Կա չես ես բերանն է ծառած բան խոսում են։ Սս լոպազ լոպ, ես կանեմ, հաջորդ օրը սպասում ես որ անի, հեռախոսի տել չի բեկալում պատասխանում։ Էս էլ լոպազությունը որն էր։ Այն մարդ երազ է իր տեսել, վերկացար այդ երազը չպատմե իր, եկավ պատկասպես ծնողներին բան տունն ասել, լսեք ես գիշեր երազ էի տեսել։ Մի հատ սենց երազ եմ տեսել, դուք սաղդ խոնարհվելու եք իմ առաջ։ Ես լինելու եմ ոմն մեկը, դուք սենց հերով, մերով, աղբերներով, ունդը շմավոնը Ռուբենը ձենդ կտրի, որովհետև մեջս ծրագիրա իրականանում ու իրականացավ բարձանում։ Լսեք, ես մի հատ ուրիշ մի կարևոր բան եմ ուզում ասեմ։ Քանի մարդ է հիշում, որ Հովսեփը ուներ զոլավոր խալաթ։ Ինչու Հակոբը այս խալաթը 12 տաղուն չարավ, Հակոբ դու էլ ես հետաքրքիր, 12-ին առնեիր, ես կռիվը չլիներ, ինչու, երբևիցե մտածել ես ինչու այդ խալաթը երբ որ եղբայրները տեսան, պատռեցին իր հակից, սպասի մի հատ բան եմ ուզում քեզ ասեմ, մի հատ էլ հակավ խալաթ, այն է պետապրասի կնիկը պատռեց, սրա վրա խալաթը չի գալիս, բացխի, գիտես ինչու, լսեք, ինչ էր իրանից ներկայացնում Հովսեփի խալաթը զոլավոր, որ եղբայրները պատռեցին իրան դրա հակից անեցին, մի հատ էլ տարան փոսը դրեցին։ Այսինքն այստեղ են երկու լոպազություն էր արել։ Մեկ ասել են դուք նկատում եք այդ պալասատի խալաթից դուք չունեք։ Բայց ես ինչ հոտագարան վրիցդ գալի։ Բանա վրայից կտուտորներն ա կախվեմ թափտու, Ռուբեն, թափտու մի հատ սենց։ Բայց ինքը սենց քայլում ա խալաթով։ Խալաթս Հրեական մշակույթի մեջ այդ խալաթը լուրջ դեր ուներ։ Եթե քեզ հագցնում են զոլավոր գունավոր խալաթ եւ դրա թևքերը ծածկում են քո մատները, ով քեզ այդ խալաթը հագցրել է, ասում է հետեւյալը, քեզ տեսնողները, այստեղ մի փարաջայով կին որ մտներ կասեիք, որ մուսուլման է։ Հագուստից կիմանայիք, չէ՞, որ մուսուլման է։ Ասենք այդ գրուզին մտներ բիջո, գլխարկով բան կզգայիք, որ բեղերով բան այդ գրուզինա, չէ, իրա տեսքից եւ այլն։ Հիմա այս զոլավոր շորերը, որ հագերել էս տղան, սա գիտես ինչ էր ասում նայողներին, զոլավոր շորով հագցնում էին այն մեկին, ով համարվում է տան սիրելին, եւ ով որ այդ խալաթը հագնում է, ասում է, ես ապագայում լինելու եմ կառավարիչ, ես չեմ ծնվել ֆիզիկական տանջանքների համար, ես ծնվել եմ ղեկավարելու համար։ Դու ես ամես ղեկավարելու։ Ինչ մտածեց աղբերները, հեսա կպատրենք և էլ չես ղեկավարի։ Ես ուզում եմ քեզ հիմա մի բան ասեմ, որովհետև սրանով էլ հետո ավարտելու եմ պատգամը։ Այն պարգևը, որ Աստված քեզ տվել է, աշխարհը չի կարողանալու քեզանից վեկալի հարցրուխի,
որովհետև այդ աշխարհը չի տվել որ վեկալի։ Հալելույա։ Ամեն։ Ուզում եմ շարունակենք։ Լոպաս տղայր։ Էս էլ իր լոպասության արդյունքը։ Գիտեք, ես մի բան եմ ուզում ասեմ մինչև շարունակելը։ Միգուցե դու ունես պարգև, միգուցե դու ունես օծություն, միգուցե դու հարուստ ես, միգուցե դու քշում ես լավագույն մեքենան, Տերը օրհնի քեզ, երբեք քո ունեցածով չգրգռես դիմացինիդ, որովհետև դա քո համար ո՞տ է ավարտվելու։ Եթե Աստված օրհնել է քեզ, խոնարհությամբ այդ օրհնությունը տար, բայց քո օրհնությունը թող չդառնա առիթ ուրիշի գրգիրի։ Կա մեկը որ հասկացավ։ Yes. Գիտեք, ես մի շենքում եմ ապրում, որտեղ իսկական ավտոշոու է, ոչ թե պարքինգ։ Երեկոյան իջել է, որ պոչտան ստուգեի, նամակները տեսնեի, նես տպավորությունը, որ ես անցնում էի ավտոյի ցուցահանդեսով, դե հայա, 50 ընտանիք հայ, մեկի ավտոն հասարակ չէր։ Ես չգիտեմ էդ ինչ բնավորություն է ես հայերի ավտոների ուսավ եմ յուղը վրեն ավտոներեն մի խոսքով կարա հարևանդ լավ բաներ ունենա նախ քո աշկտիրը ունեցածի վրա չլինի եւ երկրորդը չասես ստեղ քշելուց մարդիկ ասում են անցի դե դու բիեմ ես ինչա քոննել հեծանի հա անցի եթե քոննա ճանապարհը ինչես դրան մեծարում ինչա քշում ժեշտի կտոր հանգիստ ապրեն ավելի լավ է դու քշես հասարակ մեքենա բայց առողջ չլնես հասարակ մեքենա քշես բայց ապահով գնաս գաս կոտրի քո մեջ այդ հայկական հպարտությունը ինչպես մի անգամ մեկը ինձ ասաց բա տենցա եւ հավատացյալ եթե դա աշխարհի մարդն ասի չեմ նեղվի դաժե օրինակ չեմ վերցնի ինձ համար ասաց բա տենցա մենք սաղասստախ գլենդելում պիտի լավ ավտոներ քշենք հետո նորություններով տեսնում ենք, այս ինչը բռնվել է ֆրադի գործով, այն ինչը փակվել է սրա հոմքերը ֆրադի գործով, այս ինչը նրա գործով, այն որ կերել է իր հետ կտաս։ Լավ է ազնիվ ճանապարհով ունենալ հեծանիվ, քան ազնիվ ճանապարհով կադիլակ։ Ամեն։ Գնանք առաջ։ Այստեղ են լոպազացավ, դրանք էլ վեկալան սենց արեցին։ Եվ շարունակում ենք 14 խոսքից, սա մեծ կոնտեքստ է, որ կարդում ենք, բայց գնանք առաջ։ Եվ Հովսեփն ասաց նրանց. «Սա է, որ ձեզ հետ խոսացի։ Ասում եմ դուք լրտեսեք եւ վերջ, 3 անգամ կրկնեց, այս ներվերը կանդվավ։ Սրանով պետք է փորձվեք։ Փարավոնի կյանքը վկա, որ դուք ստեղից դուրս չեք գա, եթե ձեր կրտսեր եղբայրը այստեղ չգա։ Սա ինչ պահանջ է։ Լրտեսենք մեզի պատժի, եղբայրն ինչ կապ ունի, սկսենք լրտեսնել։ Մի հատ Հովսեփի խորագիտությունը նայեք։ Եվ ձեզանից մեկին ուղարկեցեք ձեր եղբորը բերելու այդ Քանանի երկիր, որտեղ ձեր հայր Հակոբն է ապրում, եւ դուք բանտարկվելու եք, որ ձեր խոսքերը փորձվեն, թե արդյոք ձեզանում ճշմարտություն կա, թե ոչ։ Փարավոնի կյանքը վկա, որ դուք լրտեսեք, տեսեք քանի անգամ կրկնում, դուք կրկնում հունից անում այդ ողերքին, եւ 3 օր բան դրեց դրանց։ Լրտես չէին, եկել էին ծորեն առնելու, երկրում սով էր, այս ինչ պատմություն սարքեցիր Հովսեփ սրանց գլխին, հալա հաջորդը տեսնենք այս ուրատանում։ Եվ երրորդ օրը Հովսեփն ասաց նրանց. «Սա արեք եւ ողջ կմնաք»։ Եվ ես Աստվածանից վախեցող մարդ եմ, Հովսեփն ասեց։ Եթե դուք ուղիղ եք, ձեր եղբայրներից մեկը ձեր բանտարկված տան մեջ արգելվի, հա? Եվ դուք գնացեք, ձեր տան, այդ աղբերիցդ մեկին թողեք, ասում է, գնացեք, ասում է, այդ տան սովի պաշարը հարցրուցեք, ես հասկանում եմ խեղեկեք էստե, բայց չմոռանաք եմ պուջուրին եք բերելու, իր աղբորներ ուզում։ Հաջորդը Եվ ձեր կրտսեր եղբորը, որի իր հարազատ եղբայրն էր Բենյամինը, ինձ մոտ բերեք, որ ձեր խոսքերը ճշմարտանան ու չեք մեռնի, սա իմ պահանջն է։ Եվ այսպես էլ արեցին։ Եվ նրանք իրար ասում էին. «Այ քեզ բան, իրավ մենք մեր եղբոր վրայով լսեք, ինչ կապ ուներ սա, ով քեզ խնդրեց, որ դու սա հիշես»։ Ստեղ նայի, եղբայրները ինչ են հիշում։ Ասում է, իրանք իրար ասեցին. Իրավի մենք մեր եղբոր վրայով հանցավոր եղանք, որ եղբոր Հովսեփի, այս պահին Հովսեփի հիշեցիք, որովհետև տեսանք նրա հոգու նեղությունը, երբ որ նա մեզ աղաչում էր, որ եղբայրներ ինձ դուրս անեք փոսից, չլսեցին։ Սրա համար էլ այս խնդիրը մեր գլխին եկավ։ Ես ուզում եմ ստեղ կանգ առնենք, մի բան տեսնենք։ Կարող եմ ձեզ հետ ազնիվ լինել։
ամենակարևորը որ դուք լինեք ազնիվ։ Երբ որ քո տանը նեղությունը թակում է, երբ որ քո տանը սկսվում է անապատ, երբ որ քո տանը խնդրեմ կա, չգիտես խի է եղել։ Կա մարդ որ գիտի ինչ է եղել։ Հասկացար։ Չկա տենց բան, որ քո տանը խնդրեմ լինի, քո տանը խնդրեմը հարվածի, փորձանք կամ փորձություն ու դու չիմանաս ես ինչի եղավ։ Եղբայրները գլխի ընկան, սա Հովսեփի անեծքն է մեր վրա։ Մենք ասում ենք լավ չվարվեցինք իր հետ, ասում եմ դրա համար էլ ասում այս տղոն է, այսինքն Հովսեփի ձայնը որ մեռավ գնաց չի դադարում աղաղակումը, էսի անեծք եղավ մեր վրա։ Ես ուզում եմ ասեմ, երբեք մեզ պետք չէ մարդկանց մոտ զոհ ցույց տալ, թե մեզ հետ ինչ որ կատարվում է, դուք տեղյակ չեք, ես ում էինք վատություն արել, եւ սկսվում է մի հատ հայկական տարբերակ կա, ում էինք վատություն արել, ում տունն էինք քանդել, ես ասկի ճանճ չեմ սատկացրել, լավ չես անում, էլի որ չես սատկացնում, ճանճ չեմ սատկացրել, չեմ արել, այն չեմ արել, ճանճել ենք սատկացրել, մարթել, կարող է դանակով չես խփել, բայց կարող է լեզվով մեկին նենց սպանե, որ մինչև հիմա չի կարողանում վերականգնվի, հաջորդը տեսնենք 22-ից եւ Ռուբենը պատասխանեց նրանց ասելով ես չէի ասում թե այդ Ռուբենը ես չէի ասում թե աղբերների մեջ վեր կացավ ասում է մետոդ է մեղք մի գործեք էլի եւ դուք ականջ չդրեցիք ինձի եւ ահա հիմա նրա արյունը նայ գլխի ընկան իրանք չեն ճանաչում ով է Հովսեփը իրանք չգիտեն որ դա Հովսեփն է բայց իրանք խիղճ արտնացավ բայց իրանք գիտակցություն ստացան խի եմ ընկել այս փոսի մեջ խի ենք ընկել բանդ ինչու են մեզի դատում այ մարդ մեզի լրտես են ասում մենք եկել ենք փողը ձեռներս հաց առնելու ես ինչ էս տղամարդը անում մեր գլխին էսի Հովսեփի անեծքն ա որ մեր դեմ եկավ դուք ականջ չդրեցիք ինձ ասաց Ռուբենը եւ ահա հիմա նրա արյունը պահանջվում է եւ նրանք չգիտեին որ Հովսեփը հասկանում էր որովհետեւ խոսում էին եբրայերենով ու Հովսեփը գիտեր այդ լեզուն իրար մեջ խոսում էին եւ Հովսեփը դա լսում էր հաջորդը եւ նրանցից բաժանվեցավ եւ լացավ եւ դարձավ դեպի նրանց Հովսեփը լացեց Ես անցյալ ծառայությանն ասացի, այս տղան չի լացել վիրավորանքից, այս տղան եթե լացել է կարոտից, մենք լացում ենք վիրավորանքից, մենք լացում ենք, որովհետև մեզ հետ լավ չեն վերաբերվել, մենք խռովից ենք լացում, մենք ազդված ենք դրա համար ենք լացում, Հովսեփին մատնել էին, դավաճանել էին, պատռել էին, անպիտան ապրանքի պես գցել էին փոսը որ գազաններն ուտեին հետո էլ հանեցին փոսից անպիտան ապրանքի պես վաճառեցին ստրոկության հա բայց Հովսեփը երբ նրանց տեսավ լաց եղավ այս լացը կարոտի լաց էր ստեղ նայեք ասում է եւ նրանցից բաժանվեցավ նորից լաց եղավ եւ դարձավ դեպի նրանց խոսեց նրանց հետ եւ նրանցից շմավոնին առավ եւ նրանց աչքի առաջ կապեց շմավոնին ասաց էսի հիմա մնում աստե դուք այդ 9 հետ եք եթում բայց հետ եք վերադառնալու հիմա տեսեք ոնց գնանք եւ Հովսեփը հրամայեց որ նրանց ամանները ծորենով լցնեն ստեղ նայիր եւ ամեն մեկի փողը իր քսակի մեջ դրեց եւ նրանց պաշար տավ ճանապարհի համար ուրեմն համուտելիք տվեց որ ուտելով գնան ծորենը տվեց համել է ծորենի դեմ եթե $100 էին մի մեշոկի համար վճարե $100 էլ մեջը դրեց եւ նրանց այսպես արավ եւ նրանք իրանց ուզում եմ այստեղ ուշադիր լսես նրանք իրանց էշերի վրա բեռնվեցին իրենց ծորենը եւ այնտեղից գնացին եւ նրանցից մեկը բացավ իջևանումը իր քսակը էշին դարման տալու ժամանակ իջել էր որ էշին ուտելիք տար դարման տար մի հատ պատահական բացեց այդ տոպրակը բացեց եւ տեսավ իր փողը մեջը դրած որ ահա իր քսակի բերանումն էր դրեն դրված էր Եվ իր եղբայրներին ասավ, ստեղ լսեք, փողս հետ է եկե, ված արտահայտություն չի, ուզում ես ինչի վրա որ ծախսես փողդ հետ գա, լավ վանա չէ, ինչ արտահայտություն է, ես եվ պատրաստում էի պատգամը և ես կարդում էի, այս ծննդոց այս մասը, փողս ետ եկավ, և ահա այստեղ իմ քսակի մեջ է,
փողս հետ է եկե, բայց նրանք վախեցան սրանից, եւ նրանց սիրտը խռովեցավ եւ վախեցան, իրար ասեցին, սա ինչ է, որ Աստված արավ մեզ հետ։ Եվ եկան Քանանի, նկատեք ասում է Աստված արեց սա մեր հետ։ Եվ եկան Քանանի երկիրը իրենց հայր Հակոբի մոտ եւ բոլոր իրենց հետ պատահածները պատմեցին նրան ասելով. Եվ այն երկրի տերը եղող մարդը, այդ խոսում էին Հովսեփի մասին, այն երկրի Եգիպտոսի մեջի այն իշխող տղամարդը, այդ իրանց եղբայրներ, մեզ այդ շատ խստությամբ խոսեց եւ մեզ այդ երկրի մեջ լրտեսների տեղ դրեց եւ ասացին նրանք. մենք ուղիղ ենք, մենք լրտես չենք։ Նկատում եք, այս բառը չի դուրս գալ իրանց մեջից։ Մենք ուղիղ ենք, մենք լրտես չենք։ Մենք 12-ս եղբայրներ ենք, մեր հոր որդիքը նորից պատմում են եւ մեկը չկա եւ կրծերը Քանանի երկրում մեր հոր մոտ է, այսա Հակոբին են պատմում։ Հակոբը ուշադիր լսում է։ Եվ այն երկրի տերը եղող մարդը ասեց մեզ. սրանով կիմանամ, որ դուք ուղիղ եք, այսինքն լրտես չեք, եթե ձեր եղբայրներից մեկին ինձ մոտ թողեցին եւ ձեր տան սովածության համար պաշարը առեք եւ գնացեք ու գնացին, եւ ձեր կրծեր եղբորը ինձ մոտ բերեք, պատմում են հորը, որ գիտենամ, թե դուք լրտեսներ չեք, այլ ուղիղ եք, ձեր եղբայրը ձեզ կտամ եւ այս երկրումը առևտուր կանեք հանգիստ, եթե արդեն հասկանամ, որ իմ պահանջը կատարել եք։ Եվ եղավ, երբ որ նրանք իրենց քսակները դատարկելիս, ահա ամեն մեկի փողի ծրարը իր քսակում էր, ոչ թե մեկինը, եւ իրանք իրար նայեցին եւ հայրը եւ իրանք ու իրանց հայրը տեսան փողի ծրարները, Հակոբը ու տղաները վախեցան։ Ինչ էր։ Մտածեցին, որ էսի պատմություն լինելու իրենց գլխին։ Սրա հետևից գալու են եւ ինչ որ մեկն ուզում է Հակոբի ընտանիքից մոռանի։ Եվ նրանց հայր Հակոբը ասաց նրանց. ինձ անորդի թողեցիք։ Հովսեփը չկա, Շմավոնին ընդեղ տարակ չկա, Բենյամինին էլ առնում եք, որ գնաք։ Այս սրանից ամենը ինձ վրա եկավ, այսինքն տեսեք փորձություններ, որ երբ որ գալիս են մարդու կյանքում, քեզ թվում է կյանքդ կարերից քանդվեց, եւ դու ասում ես վերջ, այն մի տղես անենց գնաց կորավ, Շմավոնին էս Եգիպտոսի կառավարիչն ապահե, մի հատ էլ Բենյամինին է ուզում, էս ինչ պատմություններ եկավ իմ կյանքում։ Եվ Ռուբենը խոսեց իր հոր հետ եւ ասեց. իմ երկու որդիների սպանիր, եթե ես նրան քեզ մոտ չբերեմ։ Ներողություն, հետ, քեզ մոտ չբերեմ, հետ նրան իմ ձեռքը հանձնիր եւ ես ետ կբերեմ նրան քեզ համար։ Ես այստեղ ուզում եմ կանգ առնենք։ Ռուբենն ասեց. պապա ջան, ես տուն չեմ վերադառնա քո մոտ, թե տղուն հետս չբերեմ։ Այստեղ բան եմ ուզում ասեմ։ Ուր է քո տղան։ Ռուբենն ասեց. չեմ գա հորս տուն, թե տղան հետս չլինի։ Որտեղ են քո որդիները։ Ռուբենը Հակոբին խոստացավ. չեմ գա տուն, Տեր, չեմ գա երկինք, մինչև տղերքին հետս չբերեմ, մինչև երեխեքիս հետս չբերեմ։ Ամեն։ Հաջորդը։ Բայց այստեղ վերջացնում ենք, բայց Հակոբն ասեց. իմ որդին ձեզ հետ չի իջնի, չեմ տա Բենյամինին, որովհետև նրա եղբայրն արդեն մեռածա, մարդը մտքում ուներ, որ մեռածա Հովսեփը, եւ նա է մնացել միակը, եւ եթե ձեր գնալու ճանապարհին նրան մի հատ փորձանք պատահի, իմ սպիտակ մազերը տրտմությամբ գերեզմանը կիչացնեք, չեմ տա Բենյամինին, չեմ տա։ Գիտեք, այստեղ այնքան հոգատար եւ սիրող հոր սիրտ եմ տեսնում։ Չեմ տա Բենյամինին, կմեռնեմ, սպիտակ մազերով գերեզման կիչնեմ, որ տաղոս մի բան լինի։ Ես ուզում եմ, որ դու նայես, որ Հիսուսը խաչի վրա չգնաց սպիտակ մազերով, բայց նա մեկ ուրիշ բան վճարեց, թանկ արյուն, որ տղան հետդ տուն գա։ Ամեն, հալելույա։ Տեսնում ենք Հովսեփի անհարթ կյանքում, տեսանք նրա ճանապարհները, տեսանք նրա կարոտը, նրա լացը, մատնվել, դավաճանվել հարազատ մարդկանց կողմից, բայց այստեղ մի կարևոր բայց կա։ Նկատում ես արդյոք այն Հովսեփին, որ անցյալ կիրակի ներկայացրեցինք, մատնված, վաճառված, երիտասարդ, պատանի, մոլորված, շփոթված, հիմա ներկայացնում ենք մեկը, ով հարցեր է լուծում աշխարհում։ Ասացինք զոլավոր խալատ ինչ է նշանակում, ես չեմ ծնվել ֆիզիկական աշխատանքի համար, ես ծնվել եմ, որ լինեմ կառավարիչ Եգիպտոսում։ Հալելույա, մի բան նայենք։ Երբեմն անհարթ ճանապարհը,
մեզ տանում է դեպի ավելի լավ ավարտի։ Ինչ որ մեկը կասի ամեն, ալելույա։ Ուզում եմ, որ այս կոնտեքստից մի հատ կարևոր դաս, թե որն եմ այսօր, ես դեռ հələ չեմ քարոզում, ես հիմա եմ սկսելու քարոզել։ Հիմա ամենակարևոր դասը, որ այստեղից դու առնելու ես, դա մոտենում է։ Հակոբոս Առաքյալին ճանաչում եք նորուղտից։ Հակոբոս Առաքյալն ասեց, որ եղբայրներ, ուրախության արժանի բան համարեցեք կերպ փորձության մեջ ընկնելը։ Կա մարդ, որ ընկել է փորձանքի մեջ եւ ասել է ուշ կսկնաց ուրախությունից։ Այնքան երկար էի սպասում փորձանքներին։ Ինչ լավ է, որ դուք եկաք։ Ձեզ այնքան երկար էի սպասում։ Կա մարդ, որ փորձության ընկնում է դժվարության մեջ։ Գիտեք, մեկը մի քիչ ճնշումը բարձրա լավ չի տանում են ըրջընթքեր, զանգում ես ոնց է 11-ից աստեն նստած ենք 6-ն ամեզի, հələ չեն կանչել ու լացում ես մի ձենով։ Ինչպես դա եղավ, ալելույա, մեր կոր առաջ։ Դե լավ ըրջընթքերը էլի կնստես մեկ առանց քեզ տուն ուղարկելու դուրը չեմ փակելու։ Դուք ասում եք, որ դուք կանեիք այդպես, որ երբ որ ձեր կյանքում կան խնդիրներ, ուրախության արժանի բան սեպեի։ Հակոբոսն ասում է սովորիր դա։ Երբ քո տունը, երբ քո դուրը թակում է փորձություն, որևէ դժվարություն, որևէ հանկարծակի պատմություն, հիշիր, սրա ետևում Աստծո ստորագրությունը կա։ Ամեն, ուրեմն որ դրանք եկել են, այս փորձությունները, սրա ավարտը լավն է լինելու, որովհետև մինչև ձիթապտղի հատիկը մեծ ճնշումով չանցնի, դրա յուղը դուրս չի գա։ Ամեն, շատ լավ։ Ուզում եմ մի բան նայես, այս Հակոբոսը խիսի ասեց, հավատի փորձությունը մեր մեջ համբերություն է մշակում, որը հասունացնում է եւ կատարյալ դարձնում մարդուն հոգեվոր կյանքում։ Ամեն, ես այս ճանապարհով անցել եմ, սա թանկ ճանապարհ է։ Իրականում մարդուն հոգեվոր մարդ է դարձնում փորձությունները, որովհետեւ փորձությունների մեջ միակ թանկ բանը, որ մենք վերցնում ենք, դա իմաստությունն է։ Դա այն է, որ դրա բացակայության պատճառով ընկանք այդտեղ։ Ամեն։ Ինչքան անգամ է եղել, որ մի դժվարության մեջից դու ասեք ասել ես, անենց դաս քաղեցի։ Եղել է տենց, հարաբերության հարցում կլինի, սրան վստահել ես, ինչ-որ նրան բան ես պատմել, նրան գաղտնիք ես կիսվել, հույսը սրա վրա ես դրել նրա վրա, եւ երբ որ իրանք քեզ դավաճանել են, մատնել են, խաբել են, մի խոսքով, դու ինչ ես ասել, անենց դաս սովորեցի ստեղից, այո, գիտեք, մարդուն ծերացնում է իր հոգսը, ես մարդիկ գիտեմ, որ կարող է լինել 50 տարեկան 80-ի տեսք ունենա։ Ու նայում ես ու մտածում ես, սա նրանից չի, որ կոսմետիկա չի օգտագործել, այլ սա նրանից է, որ սրա հոգսն է իրան ծերացրել։ Հակոբը ծերացավ Հովսեփի պատճառով, Հակոբի սիրտը ծերացավ հոգսերի պատճառով։ Փորձություններով անցնելու ժամանակ, այս կյանքի ճանապարհի անցնելու ժամանակ միշտ երկու բան է տեղի ունենում։ Դու մի բան կկորցնես, բայց մի բան էլ ձեռք կբերես։ Քեզ հետաքրքիր է ինչ կարելի է կորցնել։ Այն ձեռք բերածի վրա ոնց որ շեշտը չդրեցիր, բայց որ բան ես կորցնելու, նեղվեցիր։ Գիտես ինչ ես կորցնելու, անորակություն։ Որովհետև եթե լիներ որակյալ մտածելակերպ, մենք այս խնդրի առաջ չէինք կանգնի։ Այո, հետո անցնում գնում ասում ես, ես իմաստություն քաղեցի սրանից, ուրեմն չկար իմաստություն։ Այո, հիշիր, փորձությունները ոսկուպես մի գործ է, հալում են, որ մեջից կեղտը դուրս գա։ Եթե դու տանես քո վզի ցեփը եւ տաս ոսկերիչին, ինքը սա ուրիշ ձև կգնահատի, բայց եթե սա հալել տաս ու լիթիոն տանես ոսկերիչին տաս ուրիշ գին կտա, գիտես խի, հալելու ընթացքում այնքան կեղտա մեջից դուրս եկե, այդ լիթիոն, որ տանելու ես տաս, մաքուր ոսկի է։ Այդ փորձության ժամանակ այդ կեղտն ազատվում ոսկի բնությունից։ Ամեն։ Հալելույա։ Ինչ որ մեկը կասի ամեն։ Մի քանի բան արագ նայենք։ Իմաստությունը գալիս է այն մարդկանց կյանքում, ովքեր սովորում են դասեր քաղել իրենց ցավերից։ Կա մեկը որ կասի այդպես է։ Իմաստությունը կարող է դռներ բացել, լսի։ Իմաստությունը հաջորդը նայենք։ Իմաստությունը քեզ համար կարող է շատ դռներ բացել, շատ բացահայտումներ անել, որոնց համար դու պետք է վճարես հասկացողությամբ։ Ամեն։ Ուզում եմ ես նախադասությունը էկրանին դեռ մնա։
Լսիր, իմաստությունը քեզ համար շատ դռներ կբացի։ Դուք նկատել եք, երբ որ դուք խնդրեմ եք ունենում, դուք փնտրում եք մի մարդ, ով առաջնորդության մարդ է, ով Աստծո իմաստություն ունեցող մարդ է, ով Աստծո հետ քայլող մարդ է։ Դու ես նրան դիմում, որովհետև նրա պարգևը քեզ պետք է։ Իմիջիայլոց միջանկյալ ասեմ, ընկերություն արա այն մարդկանց հետ, ովքեր Աստծո պարգևներ ունեն, որովհետև այդ պարգևները հետո կարող է ծառայեն քեզ։ Ամեն։ Ամեն։ Սրա համար գին ենք վճարում հասկացողությամբ, այո։ Բայց հիմա ուզում եմ մտնենք այն կարևոր հատվածը, որ տեսնենք Հակոբ նահապետը ինչ դաս է մեզ սովորեցնում։ Ես վստահ եմ, որ այստեղ կան մարդիկ, ում Տերը հենց այս կիրակի այստեղ հնարավոր է ձեր մեջից ուղարկել է, որ հասկանաս քո խնդրումը որտեղ է թաքնված։ Եթե դու կարողանաս վերցնես այս պահը, նշանակում է դու բանալիով տուն ես գնալու։ Փորձի վերցնես, լավ, փորձի վերցնես։ Անցյալ անգամ մենք խոսեցինք, որ յուրաքանչյուր ընտանիք, յուրաքանչյուր անհատ կարա նաև պետություն ապրի իր սեզոնը չորության, անապատային իր սեզոնը։ Լսեք, բառը սեզոն, սա հիշեցնում է քեզ շատ մի նեղվի դակարդ ժամանակ է։ Որովհետև տեսեք, Հիսուս ասաց աշակերտներին գնացեք եւ այլն, ավետարանը քարոզելու եւ այլն, ասացին, օ, դեռ հունցքին ժամանակ կա, եւ հետո աշակերտներն ասացին, դեռ 4 ամիս կա, հասկերին եւ այլն դաշտի մոտով էին անցնում, դա ավետարանչությանն էր վերաբերվում, եւ աշակերտներն ասացին, օ, 4 ամիս դեռ կա, ինչու 4 ամիս, գիտեք, որովհետև երբ որ մարդիկ գարնանացանը սերմ են ցանում, 4 ամիս հետո է բերքը տալիս։ Գիտեք էդի 4 ամիս հետո, հələ 4 ամիս կա, բայց Հիսուսն ասաց, աչքերդ բարձրացրու եւ նայի, ահա հասկերը սպիտակին են հասե։ Եթե դու Աստծո հետ ես քայլում, պարտադիր չի որ 4 ամիսը սեզոնին բրծնի, նոր ամեն բան փոխվի, կարա սեզոնը սկսվի ու հենց այդ նույն օրն էլ ավարտվի։ Ամեն։ Բայց բոլորիս կյանքում գալիս է այդ սեզոնը, երբ մենք ունենում ենք մեծ անկումներ, մեծ դժվարություններ։ Ես չգիտեմ քո տան սեզոնը ինչ է։ Անցյալ անգամ ասացինք, կա մարդու կյանքում լացի սեզոն, երբ որ դու լցված ես, երբ որ քո սիրտը լիքն է, երբ որ դու վիրավորված ես, երբ որ դու չգնահատված ես, երբ որ դու անտեսված ես, դու դրանից վիրավորվում ես, քո սիրտը դրանից լցվում է, եւ ուզում ես ասես, թույլ տվեք լացեմ, ես քեզ ասում եմ լաց, որովհետեւ լացը մաքրում է մարդու հոգու դառնությունը։ Բայց ես ուզում եմ ասեմ շատ մի լաց եղիր, որովհետեւ լացն էլ պիտի սեզոնով լինի, բայց մարդկա միշտ է լացում, դա խնդրեմ է։ Ճանաչիր քո սեզոնը, խնդիրներ կան այո, որ աչքերիցը տարցունքներ կբերեն։ Հակոբի տանը մի հատ սեզոն սկսվեց եւ դրան ունը եկեք դնենք սով։ Եվ գրված է 43-ի մեկում էլ, ես չեմ դրել դա, բայց կարող է գնալ տուն կարդալ։ 43-ի մեկում էլ այսպես է սկսվում, մենք 42-ը կարդացինք։ Ասում է եւ Քանանի երկրում սովը սաստկացավ։ Այսինքն Հակոբի տանը եկավ լուրջ ֆինանսական խնդրեմ։ Այսինքն Հակոբի տանը եկավ սով։ Սովը վատ բան է։ Սովը մենակ սով չէ ուտելու մեջ, կարող է լինել սով հարաբերությունների մեջ, կարող է դու կարոտել ես, որ մեկը քեզ գրկի, դա սովն է քո, կարող է դու կարոտել ես, որ մեկը քեզ զանգի եւ հիշի քեզ, դա քո սովն է։ Ես չգիտեմ ինչ է քո սովի անունը, դա դու կիմանաս, բայց ինչ է որ փափագում, կարոտում ես ու դեռ չունես, դա քո սովն է։ Դա քո սովն է, այո։ Հակոբի տանը պետք է անուն դնենք, եկավ ռեալնի ֆիզիկական սով եւ Հակոբ նահապետը ոտքի է կանգնում, որպես տան հայր, եւ ես ուզում եմ առնենք այս դասը Հակոբից։ Շատ լավ դաս է տվել։ Կարող է չհավանես, բայց խնդրում եմ, որովհետեւ ես ասացի, երբեմն իմաստություն ձեռք բերելու համար կպահանջվի հասկացողություն։ Հաջորդ բանը նայենք, սով, ինչպես արձագանքել սրան պետք է ճիշտ արձագանքել, հարցը, ես չեմ հավատում, որ այստեղ ձեզանից մեկը մարմնավոր սով է ապրում, ուտելու եւ այլն, բայց ես ասացի քեզ արդեն ինչ սով կարող է ապրելուց լինես դու, սով, դա եկել է, դա կրիտիկական վիճակ է, որ եկել է մարդու ներսում, դա կրիտիկական վիճակ է, հիմա սրանից պետք է ճիշտ դուրս գալ, առանց վնասների, թույլ տվեք ավելացնեմ, շահույթով, սովից շահույթով, հիմա քեզ ցույց կտամ։ Ես մեկին չեմ ցույց տալու, որ սովից շահույթ դոս եկավ, էլի եմ Աստծո մարդ ցույց տալու։ Ես մի քիչ առաջ հարցրեցի, քանի մարդ է հավատում, որ ինքը Աստծուն է պատկանում, դուք բոլորը ձեռք բարձրացրեցիք, Տերը օրհնի ձեզ։ Եթե դու պատկանում ես Աստծուն, սրան հավատում ես, եւ եթե քո կյանքում սով է սկսել,
Ես ուզում եմ, որ իմանաս անպայման դա լավ է ավարտվելու, որովհետև երբեմն քարքարոտ ճանապարհները տանում են լավագույն ավարտներին, ամեն։ Եվ այսպիսով եկեք նայենք Ծննդոց 42-ի 1-ից 2-ը, եւ Հակոբը տեսավ, ստեղ չեմ տեսնում էլ Հովսեփին, մենք նայում ենք Հակոբ նահապետին, եւ Հակոբը տեսավ, որ Եգիպտոսում պաշար կար, եւ Հակոբն ասեց իր որդիներին, ստեղ նայեք, ինչ եք իրար մտիկ տալիս, եւ ասաց, ահա լսել եմ, որ Եգիպտոսի երկրումը պաշար կա, իջեք այնտեղ, շարժվեք, ոտքի կանգնեք, դուրս ելեք, իջեք այնտեղ ձեզ համար ծախու առեք, ցորեն ինչ որ ուզում եք, որ ողջ մնաք ու չմեռնեք։ Որն է այստեղ, հա, Հակոբի կարևոր դասը, որ մենք պետք է վերցնենք։ Երբեմն, երբ քո ընտանիքում կարող է լինել խնդրեմ, հայրը որդու հետ, մայրը որդու հետ, մայրը աղջկա հետ, կամ հարևանի, կամ բարեկամի, կամ ընկերոջ, կամ գործընկերոջ, որևէ մեկի հետ, երբ որ սկսում է կոնֆլիկտ, կամ երբ որ սկսվում է խնդիրներ, կամ երբ անձամբ քո կյանքում սկսվել է, վերցնենք, հենց վերցնենք, հեռու չգնամ, վերցնենք ֆինանսական դժվարությունը։ Սա այն խնդիրն է, որ բոլորիդ նեղացնում է։ Սա այն խնդիրն է, որ եթե հանկարծ որևէ մեկի կյանքում բարձրանում է, դա մեծ ցավ, մեծ ազդեցություն է թողնում քո կյանքի վրա։ Հիմա Հակոբն ասեց, լավ, հասկացանք, որ երկրում սով է, 43 գլխում գրված է, հələ սաստիկ սով եղավ, եւ երբ որ սովը երաշտը սկսվում է, դա սեզոնով է, շատ երկար է տևում այդ սեզոնը։ Եվ Հակոբը ինչ ասեց, ուզում եմ սա նայես, սա նայիր, այս ամեզի դուր չի գալու։ Ասեց, ինչ եք նստել տեղերներդ, վեր կացեք, շարժվեք, դուք փող չունեք, ունեք, դե վեր կաց, մի բան ձեռնարկիր, որ սովիդ հարցը լուծես։ Մի մնա ուրիշների ձեռքից կախված, եթե դու ունես հնարավորություն դեռ քայլելու, դեռ շարժվելու, հացդ սեփական քրտինքով վաստակի, ինձանից քեզ խորհուրդ։ Մինչև այն տարիքը, որ դեռ հələ ուժ կունենաս հացը սեփական քրտինքով վաստակելու, Հակոբ նահապետը, տան հայրը ասեց տղերքին ստեղ եկեք։ Պրոբլեմ կա, պրոբլեմը այսպեսի լուծում ունի, վեր կացեք։ Առեք այդ փողը, մենք մուրած կանչենք, մենք փող ունենք, գնացեք Եգիպտոսի երկրում, ով է դրանց կառավարիչը, ով է դրանց կառավարիչը, ասա լս ինքեր, ամբողջ աշխարհը գալիս է ձեզանից, հա ցորեն վեկալում, մենք էլ հрьяաներս եկել ենք ձեզանից առևտուր անելու, ինչքան է այդ մի տոպրակալու ցորենը, $100, վերցու քո $100 եւ վերջ։ Հակոբը ուզում էր սովորեցնել մեզ, եթե քո կյանքում խնդրեմ կա, մի նստիր բողոքիր, մի նստիր տրտնջա, ունես ֆինանսական դժվարություններ, մի տրտնջա, ոտի կանգնի, աշխատանք մանարի, շարժվի, զանգի, սրան հանդիպի, նրան հանդիպի, շարժվի, մուվեղի քո տեղից, մի նստիր, հիշի, ոչ մեկ քո տախուր դեմքը որ ընդունես, թե մենք խնդրեմ ունենք, քեզ հաց չի տալու։ Կա մարդ որ համաձայն է ինձ հետ։ Չէ, տխուր դեմ քնթունտինամ քանի օր են քեզ պահելու, քեզ պահեն թե քո ընտանիքին։ Վեկաց, շարժվի քո տեղից։ Վեկաց, Հակոբն ասեց, վերկացեք։ Ինչ եք իմ երեսից նայում։ Վերկացեք փողը վեկալեք եւ գնացեք Եգիպտոս, ինչ որ ձեզ պետք է առեք եկեք, բայց վերկացեք, բայց մի բան արեք, բայց շարժվեք։ Հա? Շարժվեք։ Գիտես ինքը չասեց Հակոբը։ Մի րոպե, ես բան ունեմ ասելու։ Ես Հակոբս լինելով իմ անունը Իսրայել Իշխան Աստծո տենց թարգմանվում իր անունը։ Ես պետք է սովի երկրում այս խնդրեմը ապրեի։ Բանա ինձ ասեց, որ դու Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստվածն եմ։ Ես սով եմ ապրում։ Ես իմ երեխեքը սով են ապրում։ Թորներս, հարջերս, ծառաներս, կենթանիներս սով են ապրում։ Որտեղ էր ասացիք ցորեն կա Եգիպտոս։ Սև տրճեներ։ Ձեզ մոտ ցորեն լինի ես Հակոբս ձեր ոտը գամ, հա? Այ անթլփատներ, ես լինելով հրյա, պատրիարխ, նահապետ Հակոբս, վեր կանամ ընկնեմ ձեր ոտը, որ ցորեն վեկա։ Ինչ է շփոթել Աստված, էս ինչ է շփոթել, որ երկրում պիտի սով բերել, շփոթել է։ Սենց բան չասեց Հակոբը, խոնարհաբար ասեց, տղերք ստեղ եկեք։ Պրոբլեմ կա, ես գիտեմ լուծումը։ Փողը վեկալ է գնացեք Եգիպտոս հացարեք եւ լուծումը գտանք։ Մտածել է պետք։ Ես ասեցի իմաստությունը մտածել է ուզում։ Մտածել, հա? Գործ չունեմ։ Կարող է ուրախել ես հələ որ չունես։ Տունը նստած ես էլի։ Գործ չունես գնա գործ մանարի։ Գնա մանարի։ Գիտես որ Աստվածաշունչը ատում է ծույլությունը։ Դու էլ չես սիրում ծույլ մարդուն։ Չհավատաս, եթե քո կյանքում որևէ մի հատ
սով մի հատ սեզոն է սկսել, մենք ենթադրենք վերցեցինք դա ֆինանսները, այտենց նստելով, աղոթելով, ծոմ պահելով, ձեր տունը աշխատանքը թակեց, չհավատաս, վեր կաց, շարժվի, գնա, դռներ թակի եւ դու ծորեն կստանաս անպայման։ Ինչ որ մեկը կասի ամեն, մի հատ ծափահարեք, որ թարմանաք։ Չասեց, հլլլը դետ եգիպտացիներին այ, սև տրճե, մարդ գիշերով տեն մալեղին աճակում, ոչ մեկին ոչ անուն դրեց, ոչ չասեցել, գիտեք չէ, որ մտածում ես, մենք ումից ենք պակաս, հլը մեր հարևանների կերածը, մեր հարևանների խմացը, նրանց ապրածը, նրանց քշածը մեկ էլ մենք ումից ենք պակաս, դադարիր հարևաններիդ նայելուց, արի մի բան նայենք, ավելի լավ աստեղ նա ինչ ենք նայելու, քո թշնամին, քո հարևանի հարստությունը, կամ էլ նրա ունեցվածքը չի, եղբայրս եւ քույրս այլ այն փաստը, որ դու ինչ-որ մի բան ձեռնարկելու կամ առաջ շարժվելու պրոբլեմ ունես։ Կամ մարդ որ համաձայն է, դա ձեռքդ բարձրացու, որ տենամ համաձայն ես։ Հարևանս լավ է ապրում, ծորեն ունի, ինչ, արի ես էլ հասնեմ նրան, որ ունենամ, բայց դու էլ մի բան ունես, դու փող ունես, դու ինչ-որ մի բան ունես, դու ուժ ունես, դու տաղանդ ունես, դու լեզու ունես, դու ինչ-որ մի ուժեղ տեղ ունես, շարժվի, առաջ գնա, շատ լավ։ Ծաննդոց 42-ի 2-ը մի հատ եմ ուզում նայենք եւ ասաց. լսել եմ, որ Եգիպտոսում պաշար կա։ Այնտեղի չեք, հայրը հրամայեց։ Այնտեղի չեք, այնտեղից մեզ համար ծախու առեք, որ ողջ մնանք ու չմեռնենք։ Այսինքն մեր խնդրի solution-ը, որ լուծումը որ կա, Հակոբը ասաց, ես գտել եմ։ Մի հատ տեղներից ըդ վեր կացեք, մի հատ շարժվեք, գնացեք, կարող է դժվար է էշերի վրա նստած, շոքա, ինչ շոքա արևը վառում է, Ռուբեն, մի փնփնթա, Ղևի, դու էլ մի փնփնթա, նստեք ձեր ավանակները, գնացեք, կանայք ունեք, երեխաներ ունեք, հարճեր ունեք, անասուններ ունեք, սրանց կերակրել է պետք, ոտքի կանգնի, շարժվի առաջ, գնա, մի բան արա, այո, համաձայն ես ինձ հետ։ Ահա, շատ լավ։ Փաստորեն այս խնդրի լուծումը Սովի լուծումը փողը չէ, շարժվելն էր։ Նրանք կարող է այդ փողը ձեռները նստեին ու սոված մեռնեին։ Շարժվելն է, ինչը որ մեզ դուր չի գալիս։ Ինձ մի ասեք գնա գործ գտի։ Ես սիրում եմ այդ պալասատի խալաթը հագնեմ, որի վրա գրված է. Ես չեմ ծնվել աշխատելու համար ֆիզիկական, ես ծնվել եմ լինեմ կառավարիչ։ Տեղը չեք բերե։ Քեզ Աստված այդպիսի խալաթ է տվել։ Ուրեմն գնա, ուրեմն շարժվեն, ուրեմն ոտքի կանգնի, հիմա չէ, հետ եմ ասում, ժողովողից մի բան նայենք, լսեր այստեղ, հացկերույթը ուրախանալու համար է, ճիշտ է, ուրախանալու համար կանեն, եկեք նստենք մի պատկարակ, կծենք, ոնց է գոհնա պատկարակ, մի սեժարի ճապորներով, բերում են քրտնած արաղը գալիս է, կորցնում ես քեզի։ Ասում է, որ այդ քրտնած արաղը բերեցին սառնարանից, այդ նրա համար, որ ուրախանաս։ Ամել միս ես ուտել, ուրախանալու համար։ Գինին խմելու ես, որ զվարթանաս։ Բայց սա հիշիր, արծաթը պատասխան է տալի ամեն ինչի համար։ Փողն է լուծում։ Եթե դու այսօր ուզենաս որևէ խանութից այս մեկ քեզ թվացող անարժեք անձեռնոցիկը առնել, դու սրա համար պարտադիր պիտի վճարես։ Արծաթը լուծում է տալի բոլոր խնդիրներին։ Ամեն։ Դրա համար Աստվածաշունչը սովորեցնում է, որպես Աստծո որդիներ, ինչպես մենք կարողանանք մամոնային ոչ թե թակավոր, այլ մեր գրպանում ընկեր դարձնել։ Այո, տեղերը չփոխես։ Լավ։ Ես հիշում եմ այս առիթով մի մարդու, էլի Աստծո մարդու, ես ասացի, ես ոչ միայն Հակոբի համար կասեմ նաև ինչ որ մեկի համար է։ Ով է հիշում Եղիային։ Եղիային Աստված տեղ նայիր, այստեղ հավատացյալները մի բան հաստատ բաց են թողել։ Երբ որ Եղիան Հեզաբել կնգա երեսից փախնում էր, Աստված նրան տարավ տեղավորեց մի հեղեղատների մոտ, ագրավները նրան միս ու հաց էին բերում, հեղեղատներից ջուր էր խմում, Եղիա ջան, ապրի։ Չէր աշխատում, բայց լսիր, մի սեզոն եկավ Եղիայի կյանքում հեղեղատները չորացան։ Ուզում եմ անպայման հիշեցնեմ քեզ, ով տարավ նրան հեղեղատների մոտ, Աստված։ Բայց հետո չէր կարում Աստված նկատել, վա, Եղիայի հեղեղատները չորացել է։ Քորանամ ես ոնց չէի նկատեմ։ Եղիայի հեղեղատները ով թույլ տվեց, Աստված։ Եվ Եղիան նստել էր։
Սով էր գրվածը, սովը սաստկանում էր, Եղիաս է չոր, անջուր, հեղեղատի մոտ նստե, երազում է, չերի մասին էր երազում, և հանկարծ գալիս է Աստված, Եղիա, ինչ ես անում այդ տղատեղ, դու ես ինձ իստե դրե, ես էլ իստե մնացել եմ, այդ տղա մով եղի տեղից, շարժվի, տենում ես, որ ջրերը չորացել են, շարժվի, մի բան գտի, վեր կար, հա, չէ իր ջոք է, որ պիտի շարժվի, չէ, բա ինչ անեմ, հելա, ասմա գնա Սարեպտացի կնգատունը, մի որպեվայրիկին կա, որ որդու հետ է, շատ քյասիվ, շատ աղքատ կին է, գնա դրա տուն, աղքատ կնիկ, լսի ընկեր, կարող եք ինձ, ես Եղիան եմ, ես շատ հզոր մարգար եմ, մի հատ լավ թագավորի պալատ բան չկա, մի լավ նենց ես հացկերութը կարդացի, շատ տախորժակս բացվեց, այստեղ ուղարկեք, ոնց որպեվայրի կնոջ տուն, ուտելու բան էլ չկա, ինչ գնամ, գնա, սեզոն է բացվեք քո կյանքում, դժվար սեզոն է, կարողացիր գաս ամեն կիրակի եկեղեցի, որ լսես Աստված ինչ ինստրուկցիա է քեզ տալի, ոնց սովը հաղթահարես քո կյանքում, ոնց սեզոնները անցնես, ոնց սեզոնները Աստծով փակես քո կյանքում, ամեն։ Եվ ինչ արեց, եւ Եղիային ասեց գնա, մովեղի շարժվի տեղից հետ, հելավ գնաց Սարեպտացի կնոջ տունը, Սարեպտացի կնոջն էլ ասում է, կարող է ջուր ունենանք, դե սովի տարի է ջուրը, ջուրը տվեց խմեց, տեսով չէ, ես կնիկը մեծ հավեսով տվեց, ասեց բա ինչ կա ուտելու, ասեց այ ուտելու բան չունենք, մի փուջուր շոթ ունենք, էդի ես ու տղես ուտելու ենք մեռնենք, բայց Աստված իրան ասել էր դու ես էդի ուտելու, լսիր, Սարեպտացի կնոջ տուն ասեց կգնաս, թեկուզ այդ կինը ուտելու բան չունի, բայց եղածը դու ես ուտելու։ Նա միշտ կգտնի ելք, իր որդիներին ամենալավ պատառը տալու։ Նա Սարեպտացու կնգա ձեռից կարրի ու քեզ կտա, որովհետև դու Աստծո որդի ես։ Ամեն։ Դրա համար ինչ սեզոն էր, որ գալիս է քո կյանքում, հիշիր քարքարոտ ճանապարհները երբեմն տանում են լավագույն ավարտների։ Հալելույա։ Ալելույա։ Ամեն։ Այստեղ Աստված օգտագործում է սովը, որպեսզի քեզ տեղից չշարժի։ Ինչ արեց Հակոբի որդիների հետ։ Այո, ուզում եմ իմանանք, ինչ է անում սովը քո կյանքում։ Հաջորդ բանարին նայենք։ Ինչ է քո սովի անունը։ Ինչ է քո սովի անունը։ Դու մտածում ես լավ, ես ֆինանսականը լավ տվեցիք լուծում, այ եթե դուք իմանայիք ինչ է իմ սովի անունը, հետաքրքիր է ունեք արդյոք, դուք լավ էսի բացատրեցիք, բայց այն որ ես սով ունեմ, կարող է չհասկանաք իմ սովի անունը ինչ է, չկա տենց բան, որ Աստված չկարողանա հասկանա քո սովը ոնց լուծի։ Կա մարդ որ լսեց ինձ, չկա տենց բան, որ քո սովը եթե ֆինանսը չի, սերն է, ամուսնությունն է, հարաբերություններն են, ես ինձ սիրված չեմ զգում, ես ինձ նկատված չեմ զգում, ես ինձ արհամարված կամ ես ինձ լքված եմ զգում, էդի քո սովն է, Աստված լուծելու այդ հարցը, հավատում ես, բայց մի բան կա, որ պիտի անես, սովը լուծելու համար կա մեկ պայման, շարժվիր, ասա կողքինից շարժվիր, տես լսեց, ես կուզեի, որ հայավարի ասեիք, երևի ասեք, շարժվի այդ տնաշեն, տեսակ ոնց բոլորս մի անգամից տեղը բերեցինք, պիտի հայերեն քարոզել են, չէ բռնում կուլտուրական քարոզում են մարդով տեղը չի բերում, շարժվի տեղից այդ տնաշեն, այո, հաջորդ բանը նայենք, ինչ կարող է անել սովը մարդու հետ, սարսափելի ստեղ կանգար, ինչ կարող է անել սովը մարդու հետ, այն քեզ կստիպի իջնել ցածր տեղեր, կամ էլ կստիպի քեզ առաջ շարժվել, կամ այսպես կամ այնպես։ Ես մեկին եմ ճանաչում, որ սովը նրան ստիպեց խոզի ուտելիք ուտել, դուք դրան հիշում եք, դա Ղուկաս ավետարանի մեջ են ինչ անառակ որդին էր, որ ինչ օրը ընկավ, ինչ գլխին օին հանեց ինքը գնաց, հոր տնից ամեն ինչ վատնեց, կերավ, խմավ, հետո ինչ եղավ, այն աստիճան իջավ, այն աստիճան խայտառակ սեզոն բացվեց դրա կյանքում աղքատության ցածր վիճակի, որ իջավ, որ խոզերի ուտելիք ուտեր, խոզերը չէին թողում։ Նեղվել էին խոզերը։ Պատկերացնում ես, մոտեցել է ուտել, հասկանա, չէին թողում։ Սովը, լսիր, մարդուն ստիպում է պլենդուզից ներքև իջնի։ Էսի շատ դառը բան է։ Եթե քո կյանքում որևէ մի բանի քաղց կա, քեզ լավ պահիր, թե չէ սովը քեզի շատ նվաստեղ է խայտառակի քեզ, որտեվ եթե սովը չկարողանաս Աստծով լուծես, քեզ ներքև կիջացնի։ Պլենդոզից ներքև, ֆիքսի սա քո մոտ։ Առակացում մի բան է գրված,
Աշխատող անձը իր համար է աշխատում, որովհետև բերանը պահանջում է նրանից։ Դուք նկատել եք, ձեր ստամոքսը ձեզի ստիպում է աշխատելու։ Դուք նկատել եք, դուք չեք կարող իր հետ համաձայնության գաք։ Լավ էլի նստի տեղդ, սեզոն է, հիմա սեզոն է, փող չունենք, ասում եմ մարդու ստամոքսը ստիպում է իրան աշխատի, խի որ ուտի։ Ճիշտ խոսքեր է։ Հա ոնց է ձեր դուրը չեկավ։ Այդ որ աշխատում ես գիտես խես աշխատում, ստամոքսը տա քեզի ստիպել։ Դու էլ գիտես քո ամուսինն ասում գնա գործի, ստամոքսը։ Ասում եմ որովհետև մարդու բերանը պահանջում է դա իրանից, որ մարդը աշխատի։ Սիգնալներ կա, որ Աստված մարդու կյանքում դրել է, մարդու ներսն է ստիպում իրան։ Ասում Աստծո խոսքն ասում է, «Էй ընկեր, որ լսում ես, շարժվի քո տեղից, մի բանի ես ուզում հասնես, հույսդ մի դիր, մամայիս, պապայիս, երրորդի, չորրորդի վրա, հույսդ դիր առաջինը Աստծո վրա, երկրորդը շարժվելուդ վրա»։ Ինչ-որ մի բան վերցնում ես։ Երբևիցե հարցրել եք Հովսեփի անունը ինչ է նշանակում։ Չեք իմանում Հովսեփ ինչ է նշանակում։ Շատ ես սիրելու ես անունը, բրեդ չդնես այդ անունը, բայց սրտիդ մեջ պահի։ Նա կավելացնի, նա շատացնելու է։ Եհովան կավելացնի, եկ նայենք, Հովսեփ եբրայերենից թարգմանած, կրասավճիկ, Հովսեփ եբրայերենից թարգմանված նշանակում է Աստված կբազմապատկի, նա կավելացնի, Տերը կավելացնի, դու ունես այն Աստծուն, որը ավելացնող է, բազմապատկող է, կրկնապատկող է, որովհետև Հովսեփը Քրիստոսի ստվերն էր հին ուխտում, ես այսօր երբ քարոզում եմ Հովսեփ, հետևում տես Հիսուսին, ամեն։ Հալելույա, Ռաքելը, մայրը և հայրը Հակոբը հատուկ էին այս մարգարեական անունը նրա վրա դրել, որովհետև հետագայում այս խալաթը, որ հագել էր, դառավ կառավարիչ և Հովսեփ նշանակում էր, ես այն կառավարիչը կլինեմ հորս տան համար, որ կավելացնեմ, կբազմապատկեմ, շատացնեմ, ես կվերադարձնեմ, դուք կտանեք ցորենը և կտեսնեք ինչը որ տվել եք, դրանից ավել եմ դրել, ամեն։ Ես այնքան օրհնված եմ, որ ես Աստծուն եմ պատկանում, դու այնքան օրհնված եմ։ Քանի մարդ է ուրախ, որ Հիսուսը իր պրովայդերն է, իր Տերն է, քանի մարդ է ուրախ, որ դու ունես այսօր Հովսեփը Քրիստոսի ստվերն է, ամեն։ Ասա կողքինիդ նա կավելացնի մի նեղվի։ Տերը կբազմապատկի։ Ամեն։ Շատ լավ։ Հովսեփի միջոցով օրհնությունները պիտի հասնեին մյուսներին, եղբայրներին և Հակոբի տանը, բայց ես ուզում եմ, որ դու սա լսես, երբեք, խնդրում եմ սա նայ, չանտեսես, լսում ես, Հովսեփի միջոցով օրհնությունները հասան Հակոբի ընտանիքին և նրա բոլոր որդիներին, բայց ես ուզում եմ, որ դու սա լսես, երբեք չանտեսես այն մարդուն, ով օրհնված է, չատես այն մարդուն, ով օրհնված է, միգուցե հենց իր միջոցով է Աստված պատրաստվում օրհնի քեզ, զգուշ եղիր այն մարդկանց հետ, ովքեր ունեն պարգև, որովհետև եթե մի մարդ ունի Աստծուց պարգև, ոչ մի գուբ չի կարողանալու նրան պահի, և նրա հալը պարգևն էլ քեզ համար է աշխատելու։ Եղբայրները պատրեցին Հովսեփի հագուստը, բայց չկարողացան խլել նրանից Աստծո պարգևը, ինչու, որովհետև այն պարգևը, որ Աստված տալիս է, աշխարհը չի կարող խլել, ինչու, մի հատ էլ ինչու, որովհետև դա նա չի տվել, որ մի հատ էլ խլի։ Տուր Աստծուն բարձր ծափահարություն, ամեն։ Եղբայրները ատում էին Հովսեփին, ես ավարտում եմ, եղբայրները ատում էին Հովսեփին, բայց հենց Հովսեփի միջոցով էլ օրհնվեցին, երբեք չատես այն մարդուն, որ օրհնված է, երբեք չատես հարուստ մարդուն, երբեք չասես, քեզանից ինչով էինք պակաս, Ստեղ պակասի և ավելի հարցը չէ, հարցը նրանումն է, երբ գալիս է քո կյանքում կրիզիս, դու կրիզիսը ոնց ես դիմավորում, այո, Հակոբ նահապետը մեզ թանկ դաս սովորացրեց, երբ քո կյանքում գալիս են սեզոններ, կապ չունի ինչ սեզոն, շարժվիր, ուղեղդ աշխատացրու, գտիր ելք, նա չասեց, եկեք 40 օր ծոմ պահենք, դե տեղից արդեն մեռնելու էիք սովեր, 40 օր պահեք հալ չեր մնալու վրեք, չասեց եկեք մի հատ տեսնենք մոտակա եկեղեցում ինչ եկեղեցու հովիվ կա դրան դիմենք, կա մեկը մի հատ աղոթի մեզ համար, լսեք, մի բան եմ ասելու, որ հանկարծ մեծամտություն չհամարես, ֆինանսների համար մի էլ աղոթի, ֆինանսները մեխանիզմ ունեն, որ քո կյանքում գան, նրանց ցանի
եւ դրանց կհանձես։ Եվ որպեսի ֆինանսները մեկ ուրիշ ճանապարհով էլ գան, շարժվիր, աշխատիր որ գան։ Այսքան բան, ել խես աղոթում։ Այո, ֆինանսների համար աղոթում ես, չես լսում, որ ընդեղ վերևից Տերն ասում է՝ «Մի րոպե, ես 6 տարի աղոթում ես, ես 6 տարի ամեն օր ուզում եմ պատասխանեմ, չես լսում, այնքան ես խոսում»։ Move, շարժվի։ Հա, կա ինչ-որ մեկը, որ մի բան վերցրեց։ Ես ուզում եմ դեռ դու նստած մնաս եւ մինչև ավարտելը մենք հաղորդություն ունենք եւ մինչև ավարտելը զոհաբերություն ունենք, բայց ես քեզ մի բան եմ ուզում ասեմ։ Դուք տեսաք այս տղայի որակը ինչպես տվեց։ Ծորենները, որ եկան տղերքը տանելու, հետը իրանց փողերը դրեց, ճամփին ուտելիք դրեց, բայց ուզում եմ մի կիրակիով հետ գնանք, անցյալ կիրակի հիշենք ինչ եղավ։ Փարավոնն ասեց՝ «Էս քո աղբերներն են»։ Ասեց՝ «Այո»։ Ասաց դե նայ աղբերներիդ ասա գնում եք տուն, հորդ վերցնում եք, կա չէ աղա մարդ, հորդ վերցնում եք ու պապայիդ ասա կա կարասի այդ հին մին շորեր սաղ թողեք Քանանի երկրում, եկեք Եգիպտոս, ես ձեզ կկերցնեմ, կխմցնեմ, լավագույն դիրքերը, լավագույն պաշտոնները, լավագույն ուտելն ու խմելը ձեզ կտամ։ Դա Հովսեփի հավատարմության վարձատրությունն էր։ Բա միթե արժան էին եղբայրները դրան։ Ոչ։ Բայց սա լսիր, ուզում եմ, որ սա ուշադիր լսես։ Հովսեփի մոտ շատ խոսեցինք այս մասին։ Սովի երկրից եկան եղբայրները եւ արդեն տեսանք ինչպես նա ճանապարհեց նրանց։ Նրանք եկան մեկական պարկերով, այո, նախորդ ծառայությանը նկար կար, որ նրանք գնացին կառքերը տրակվելով։ Դու այն մեկի մոտ ես, որի անունն է Տերը կավելացնե, Տերը կբազմապատկե, Եհովան շատացնում է։ Դու նրան ես պատկանում, դու 2 անգամ այսօր ասել ես այո։ Դու նրան ես պատկանում, այն մեկին, որ ավելացնում է, այն մեկը, որ բազմապատկում է, այն որ մեկը շատացնում է, եւ նա է, որ քո provider-ն է, նա է քո մատակարարը, նա է աշխարհի գլխավոր մատակարարը, նա է որոշում ով ուտի եւ ով որ սոված մնա։ Դու այստեղ նրա առաջ ես։ Ամեն։ Ծննդոցից մի հատ համար եմ ուզում կարդալ։ Եվ Հովսեփը հրամայեց որ նրանց ամանները ծորենով լցնեն եւ ամեն մեկի փողը իր քսակի մեջ տնեն եւ նրանց պաշար տան ճանապարհի համար եւ նրանց այդպես էլ արավ եւ նրանք իջան իրանց էշերի վրա բեռնեցին եւ իրենց ծորենը եւ այնտեղը գնացին եւ նրանցից մեկը բացավ իջևանում է իր քսակը սա արդեն կարդացել ենք եւ էշը դարման տալու կերակրելու ժամանակ հանկարծ նկատեց որ իր քսակի բերանումը մի բան է դրված եւ իր եղբայրներին ասաց փողս հետո եկե Գիտես ինչ եմ ուզում ասել քեզ, որ երբ որ դու տալիս ես նրան, մի վախեցիր, նա միշտ փողդ հետ է տալու։ Ես ուզում եմ մի մարդ, այստեղ մի մարդ, ինձ պատասխանի ուղղակի իր ձեռքը, երբ որ կասեմ ինչ եմ ասելու բարձացնի, եղել է որ Աստված, լսիր, որ դու եկել ես զոհաբերություն, եկել ես եկեղեցի, զոհաբերել ես, ինչ որ մի բան ես տվել, ու դու երբեք չես կարող այնպես տաս, որ զարմացնես էլ Աստծուն սա էլ ասեմ, տվել ես մի բան, բայց հետո ստացել ես ավելինով, քան տվել էիր։ Մեկ ձեռք կա, բոլորը, կամ մարդուն չի տվել Աստված, որ դու տվել ես, չփախնես երբեք զոհաբերության ծառայությունից, սա այն ծառայությունն է, որ գետեր է բացելու քեզ համար, որովհետև դու տալիս ես այն մեկին, ում անունն է Հովսեփ, ավելացնում է, բազմացնում է, շատացնում է, դու տվել ես ոչինչ, բայց արել ես շատ բան, արել ես նոր առաջարկներ, արել ես նոր աշխատանք, զրկվել ես, ազատվել ես այդ գործազրկությունից, աղքատությունից եւ ամեն ինչից։ Դուք այնպես եք ֆինանսական վիճակում, մինչ Հիսուսը թե ինչ որ մի բան դեպի լավին փոխվեց։ Դեպի լավին փոխվեց։ Նրա անունն է նա կավելացնե։ Եվ եղբայրներից մեկն ասեց. «Վայ, հələ գտի մեկին ասա, վայ, փողը թե՞տ է գալու»։ Դες ոնց ուրախացավ նայ։ Փողը թե՞տ է գալու։ Ում ուզում ես ձեռդ դողալով տու, բայց ասում ոչ։ Ավարտելուց առաջ ես մի կարևոր բան ունեմ ասելու, թույլ տվեք այն ընդարձել ձեր համար։ Սոցիալական Լսում եք ինձ, սոցիալական երեսպ
պաշտության ամենավառ օրինակներից մեկը այն է, որ դու աղքատին տալիս ես քո մաշած հագուստը կամ քո սնունդի թերմացքը, որ էլ չեք ուտելու թափելու եք կանչում ես մեկին որ տաս։ Հիմա նա եթի խես անում։ Տալիս ես հագուստդ մաշված կամ էլ տունը մնացած չկերած մնացորդային սնունդդ։ Իսկ հարուստների տուն որ գնում ես, թանկարժեք նվերներ ես տանում, թեկուզ նրանք քո բերած նվերի կարիքը սկի չունեն էլ։ Մենք սա անվանում ենք առատաձեռնություն։ Մենք առատաձեռն։ Բայց սա առատաձեռնություն չէ։ Աղքատին տալիս ես այն, ինչը քեզ պետք չէ։ Հարուստներին տալիս ես այն, ինչը ինքդ քեզ թույլ չես տալիս, վախենում ես քեզ թույլ տաս առնել։ Հարուստներին տալուց դու ստանում ես նրանց ուշադրությունը, իսկ նա քո լավագույնը, ինչը որ դու ունեիր։ Մենք դա չենք նկատում, կամ էլ ձևացնում ենք, թե մենք չենք նկատում, որը տենց ենք հատուկ վարվում։ Հարուստներին տված նվերների ետևում ակնկալիք ունենք, եւ այդ ակնկալիքը հետեւյալն է. արժանանանք նրանց ուշադրությանը, հետագայում օգտվենք նրանց կապերից։ Մենք դա չենք նկատում, բայց դա այդպես անում ենք։ Հարուստներին տալու օրհնություններ տալու, նվերներ տալու ետևում կա թաքնված լուրջ հաշվարկ մեր կողմից։ Ասացի օգտվել նրա կապերից, ինչ որ մի բան ստանալու հույս ունենալ։ Իսկ աղքատին տված հին բաճկոնի ետևում նույնպես մի բան կա թաքնված։ Լավ մարդ զգալու ցանկությունը։ Սա օգնություն չէ, սա մաքուր խիղճ գնել է էժան գնով։ Սա օգնություն չէ, սա մաքուր խիղճ գնել է ցածր էժան գնով։ Իսկական առատաձեռնությունը այն է, երբ դուք ավելի լավ բան եք տալիս այն մեկին, ով ոչինչ չի կարող ձեզ հետ վերադարձնել, կամ էլ ընդհանրապես արժանի էլ չի դրան, միթե Հովսեփը այդպես չվարվեց։ Ոչ շտապիր աղքատին տաս, որ խիղճ առնես էժան գնով, ոչ էլ շտապիր հարուստին տաս, որ արժանանաս նրա ուշադրությանը, այլ տուր այն մեկին ու տուր այն լավագույնը, ումից է գալիս քո կյանքը, քո ֆինանսները, քո օգնությունը, քո ամենը։ Ամեն։ Հալելույա, փառք Հիսուսին։ Կա մարդ, որ ինչ-որ մի բան առավ այսօր, ես ուզում եմ տեսնել քո ձեռքերը։ Կա մի բան, որ Նահապետ Հակոբից սովորեցինք։ Կա մի բան, որ սովորեցինք, տանք մեր խիղճը, մեր ներսը Տերը կարգին լվանա, ամեն, կարգին լվանա։ Մոտակա րոպեների մեջ կանցնեն ձեր առջևից զոհաբերության դույլերը, բայց թույլ տվեք առիթից օգտվելով ասեմ, երբեք զոհաբերության ծառայությունից չփախնես, դա նկատվում է։ Դա նկատվում է։ Ավելին ասեմ, սիրիր զոհաբերության ծառայությանը մասնակցել, որովհետև դա միջոց է ֆինանսական օրհնության դռներ բացելու։ Ամեն անգամ, երբ զոհդ կուղարկես, ուղարկիր հավատքով, ուղարկիր աղոթքով եւ ասա Տեր, ես իմ զոհով օրհնում եմ քո տունը, ես իմ զոհով եկել եմ քո առաջ, քո տունը օրհնելու, որի դռները ամեն կիրակի բաց են ինձ հոգևորած ծրիաբար տալու։ Ես էլ իմ զոհով եկել եմ իմ շնորհակալությունը քեզ հայտնելու։ Ես չեմ տալիս Տեր ակնկալիքներ ունենալու, որովհետև ոչ թե Հովսեփը միայն, այլ դու էլ ավետարանի մեջ աշակերտներից սովորացնում էիր, տվեք առանց հետ առնելու ակնկալիքի։ Տվեք առանց հետ առնելու ակնկալիքի։ Այո, դու պատրաստ ես։ Եվ ես կխնդրեմ, որ զոհաբերության ծառայողներն անցնեն իրենց սպասավորությանը։ Էկրանին դրված է այս crash կոդը, որը եթե էկրանի վրա քո հեռախոսը բացես եւ պահես, քո զոհաբերությունը կարող ես որոշել եւ այս կոդի միջոցով ուղարկել Revival Church of Hollywood եկեղեցու բանկային հաշվին։ Հալելույա, ամեն, հալելույա, փառք Հիսուսին։ Միշտ զոհդ ուղարկելուց աղոթիր։ Միշտ աղոթիր եւ ասա Տեր, դու ինձ Հովսեփի պես սիրտ։ Նրանք ովքեր ծեծեցին, մատնեցին, վաճառեցին, ուղղակի ուզեցան պրծնեն այդ տղայից, այսօր այդ տղեն դառավ ոմն մեկը, կառավարիչ, ու նրա ձեռքից ուտում էր ամբողջ աշխարհը։ Ու ես ուզում եմ մի բան հասկանամ, որ երբեք հարևանիս ունեցվածքին, երբեք նրա պարգևին
չեմ նախանձի, ոչ էլ կատեմ, որովհետև ով գիտի, մեգուցե նրա պարգևը մի օր աշխատի ինձ համար, ինչպես Հովսեփին աշխատեց Հակոբի տան համար։ Ամեն, դու դաս վերցրեցիր այսօր, Տերը օրհնի։ Ես կխնդրեմ, որ հաղորդության եղբայրներս առաջ գան եւ ուզում եմ հաղորդության վերաբերյալ համարը բարձրանա էկրանի վրա եւ ուզում եմ միտեղ կարդամ Ղուկաս ավետարանի 22-րդ գլխի 19-րդ խոսքից ներողություն։ Եվ հացը առավ։ Կխնդրեմ, որ կարգու կանոնը մանկական ծառայությանը ներս հրավիրի։ Եվ հացը առավ, եւ գոհացավ, կտրեց, եւ տվավ նրանց, եւ ասեց. Այս է իմ մարմինը, որ ձեզ համար տրվում է, այս արեք իմ հիշատակի համար։ Ես այստեղ մի պահ ուզում եմ կանգ առնեմ եւ մի կարեւոր բան ասեմ։ Դու նկատեցիր, որ ես 2 ժամվա մեջ մի քանի բան կատարվեց։ Դու սկզբից մի լավ տեղին երկրպագեցիր Աստծուն։ Հետո նստեցիր եւ լսեցիր խոսք, որին մենք սովորաբար անվանում ենք հաց կերար, հոգեվոր հաց։ Հետո վեր կացար, հիմա մեկ ուրիշ բան ես անում։ Արեցիր էլ արդեն քո զոհով պատվեցիր Աստծո տունը եւ հիմա մոտենում է հաղորդության պահը, որտեղ սա համարում ենք մենք որպես Տիրոջ ընթրիք, Տիրոջ մարմինը եւ արյունը եւ հիմա ամեն անգամ երբ ասում ենք, ինչու են մարդիկ ասում հաղորդության գաղտնելիությունը, ես միշտ ասում եմ, հաղորդության գաղտնելիությունը կայանում է նրանում, որ երբ որ հաղորդությունը դրվում է, երբ մենք այն աղոթում ենք, դա նշանակում է Տերը այստեղ ներկա է։ Ամեն ինչը որ կաղոթես, այն անուն է կրում։ Յուղը, որը մենք մեր ձեռքին ունենք, դա սովորական յուղ է, բայց արժի որ դրա համար աղոթել, այն դառնում է սրբագործման յուղ։ Ամեն հացը, որը դրված էր այստեղ եւ գինին, հաց եւ գինի էր, բայց երբ որ աղոթում ենք, այն ինչ որ մի սուրբ անուն է իր վրա կրում։ Մենք ասում ենք սա Տիրոջ ընթրիքն է։ Եվ Հիսուսն ասեց. այս արեք, նախ կերեք, այս արեք իմ հիշատակի համար։ Նա մեկ ուրիշ տեղ ասեց. եթե իմ մարմնից չուտես եւ իմ արյունը չխմես, դու կյանք չես ունենա քո ներսում։ Հիմա այստեղից ավարտում ես ծառայությունը, րոպեներ հետո դուրս ես գալու, մեկ եւս կարևոր բան վերցրած։ Դու ընդունելու ես նրա արյունը, ընդունելու ես նրա մարմինը, ինչու՞, որ կյանքը աստվածային շարժվի քո ներսում։ Եք միասին աղոթենք եւ վայելենք։ Հալելույա, փառք քեզ Հիսուս։ Օրհնյալ Տեր, շնորհակալ ենք Տեր։ Մի ողջ գիտակցական կյանք ինչքան ապրենք այս երկրի վրա, Տեր, եթե մենք Սիմոն ծերունու պես էլ մեծանանք, մեկը չենք դադարի ոչ քեզ փառք տալուց, ոչ վայելելուց այս ամենը, որ տվել ես մեզ, երբեք չասելու բավարար է, հոգնեցինք, սա վաղուց արել ենք արդեն, սա մեկ անգամ արել ենք, սա շատ ենք արել, չէ, ամեն անգամ հաղորդակցվելով քո մարմնի եւ քո արյանը, մենք հիշում ենք հետեւյալ կարևոր բանը, դա պատվիրան էր, այս արեք իմ հիշատակի համար, եւ եթե չուտես ու չխմես, Աստծո կյանքը չի շարժվի քո ներսում, որովհետեւ եթե մենք հավատում ենք, որ սա հավատքով Քրիստոսի մարմինն է եւ արյան խորհրդապատկերն է, կամ խորհրդանշում է նրա արյանը, Քրիստոսի արյանը կամ մարմնին, ապա պիտի հավատքով վերցնենք ու ասենք. Տիրոջից մի կտոր իմ ներսը թողեցի։ Թող Աստծո կյանքը, Աստծո հասկացողությունը, Աստծո զգացողությունները շարժվեն իմ ներսում։ Թող իմ ներսը ամեն անգամ, երբ ես հաղորդության ծառայությանը կմասնակցեմ, կտոր շատանա Հիսուսից իմ ներսում։ Եվ ես ուզում եմ իրականում Տեր, որ դու հասակ առնես իմ ներսում։ Հասակ առնես իմ ներսում Տեր, եւ ես չգոռամ, չաղաղակեմ աշխարհին, ասեմ լսեք, ես հավատացյալ եմ, եւ հələ որոշնեն էլ ինձ ծաղրեն ու կասկածեն իմ հավատացյալ լինելու վրա, այլ տեսնեն իմ ներսում քեզ հասակ առած, Հովսեփի պես ներող, Հովսեփի պես սիրող, Հովսեփի պես առատաձեռն, քո նման մեծ հասկացողության Տեր, մեծահոգի, քո նման խաղաղասեր, քո նման սուրբ, եւ այսքանը բավական է Տեր,
որ էլ չասեմ ով եմ ես, նրանք կասեն ով եմ ես։ Շնորհակալ եմ եւ մենք բոլորս թեկուզ կանգնած ենք մեր տեղերում, բայց բոլորս խոնարհվում ենք քո պատառոտված մարմնի եւ թափված սուրբ արյան համար, որը թափվեց մեր մեղքերի համար, որով լվացված ենք, որովհետև Քրիստոսի արյունով լվացվեցինք եւ նրա շնորհքով փրկվեցինք։ Ամեն փառքեր, ամեն ժամանակներում տվել ենք քեզ եւ այսօր էլ մենք ողջ եկեղեցով փառքը պատիվը տալիս ենք Հորը, Որդուն եւ Սուրբ Հոգուն եւ բոլորը համաձայնվեցին ասելով Եղբայրներ, կարող եք առաջանալ։ Ով փառավոր բարձրյալ Աստված, ահա քո առջև եմ կանգնած, աղաչում եմ, որ ինձ ներես, մեղքերից թողություն շնորհես, աղաչում եմ, որ ինձ ներես, մեղքերից թողություն շնորհես, այն արյունը Կարող է փոխել իմ կյանքը, կարող է ճնշել մեղքերս, կարող է փոխել իմ կյանքը, այս կյանքում ուզում եմ մի բան, որ լինես ինձնից անբաժան, որ էլ չմոտենա չարը ու չախտոտի հոգուս տունը, որ էլ չմոտենա չարը ու չախտոտի հոգուս տունը, այն արյունը, որ թափել են Գողգոթայում դու ինձ համար, կարող է ճնշել մեղքերս, կարող է փոխել իմ կյանքը, կարող է ճնշել մեղքերս, կարող է փոխել իմ կյանքը, այն արյունը, որ թափել է Գողգոթայում դու ինձ համար, կարող է ճնշել մեղքերս, կարող է փոխել իմ կյանքը, կարող է ճնշել մեղքերս, կարող է փոխել իմ կյանքը, ես միայն քեզ եմ հրավիրում, իմ սրտում քեզ եմ սպասում, արի եւ մեծ ընթրիք արա, իմ սրտում հավիտյան մնա, արի եւ մեծ ընթրիք արա, իմ սրտում հավիտյան մնա, այն արյունը, որ թափել ես Գողգոթայում դու ինձ համար, կարող է ճնշել մեղքերս, կարող է փոխել իմ կյանքը, կարող է ճնշել մեղքերս, կարող է փոխել իմ կյանքը, այն արյունը, որ թափել ես Գողգոթայում դու ինձ համար, կարող է ճնշել մեղքերս, կարող է փոխել իմ կյանքը, կարող է ճնշել մեղքերս, կարող է փոխել իմ կյանքը,